Առաջին անդրադարձն անցած տարվա ամռանն էր։ Մանրամասը ներկայացրին երկաթուղային երթևեկի առանձնահատկությունները, նշեցին ռիսկերն ու անվտանգությանն ուղղված միջոցառումները, ներկայացրին անվտանգության կանոններն ու դրանց պահպանման անհրաժեշտությունը։ 8-ի հարավ-կովկասյան երկաթուղու աշխատակիցները հավաստում են, որ քարոշչությունն արդյունք տվեց, բայց շատ խնդիրներ մնացել են չլուծված, և դրանք հիմնական մասով կապված են քաղաքացիների տեղեկացվածության ու գիտակից վերաբերմունքի հետ։ Ի տարբերություն առաջինի, այս երկրորդ անդրադարձն ընկավ ձմռանը, բայց անվտանգության առումով եղանակի տարբերությունը շատ բան չի փոխում։ Միայն ընտանի կենդանիների հոտերն ու նախիրներն են պակասել երկաթգծերի վրա, մեկ էլ ամառային արձակուրդներին առանց ծնողների հսկողության մնացած երեխաների չարաճճիությունները։ Մյուս հարցերում ամեն ինչ նույնն է։ Դարձյալ ամենավտանգավոր ու ռիսկային խնդիրը մնում է քաղաքացիների և ավտոտրանսպորտի կողմից երկաթուղային գծերի հատումը։ Փորձը ցույց է տալիս, որ շատերն են կամահարանքով մոտենում երկաթգծերը հատելու կանոններին, և որպես վարորդ, և որպես հետիոտն։ Մոռանում են կամ պարզապես անտեսում, որ մեքենավարը անկարող է շրջանցել գծանցում հայտնված մեքենան, հարկ եղած դեպքում էլ կտրուկ արգելակել։ Բավական է հիշեցնել, որ գնացքի արգելակման ուղին կազմում է 1 կիլոմետր։ Մի խոսքով, վտանգները շատ են, ինչը փաստես նաև մեքենավարը։ Անգամ վտանգ ցույց տան, որ դու փախրեք ծապի։ Ասում է, ու քիչ անց գործնականում սկսում ապացուցել ասածը։ Նկարի այ հին այն ստորբից այտե արանք կա էլի, անցում կա այտից, այտից հելնում են, այդ որ գրածա է։ Այստեղ հելնում են ու միանգամից գիծը, տեսա, սիգնալը տալին չեն լսում, գալի պովեսը խփում է։ Նաուշտիկները որտեղ ականջներին բան կա դրած։ Ականջակալներով հետիոտնի խնդիրը փաստորեն մտահոգիչ է ոչ միայն քաղաքների փողոցներում, իսկ մեքենավարի հորդոր խնդրանքն էլ այն էր, որ գծերն անցնելիս ականջակալ չդնեն, թող գիծն անցնեն, հետո ինչքան ուզում են երաժշտություն լսեն։ Հաջորդ վտանգի նկարագրությունը շատ չի ուշանում։ Են այս նաև ժողովուրդը բերում լցում է, ոչխարներն է, տավարներն էլ են անում բերում լցում, են համար վախտով շատ-շատ են բերում, շատ-շատ, թողում ու իրենք էթում են ձերերը։ Այս անգամ Երևան Արտաշատ ճանապարհին հանդիպեց միայն այս հոտը, իսկ անցած տարվա ամռանը պատկերը ավելի վտանգավոր էր։ Վտանգների առումով ամառները ավելի շատ է ելնում, դե հիմա ժողովուրդը այդքան չի գնում, գալիս, այդ ավտոների անցումները քիչ է, չեք կարա էլի դուք։ Պանյատն ատերի տեսլաբոդն է, չեք կարա, ասեմ, դուք մոմենտը նկարեք, որ բան անում, ավտոն գալիս, ա սիգնալ ես տալի, չի ենթարկում քեզի, գցում ես էքստրենի, կանում ես։ Վերջապես հասանք մի անօրինական գծանցի, և մեքենավարը կրկին աշխուժացավ։ Այս պերեզը շատ վտանգավոր վերին աստիճանի, դրան սպիտիշ ներքև բերեցին, փորեցին մեր երկաթգծի տեխնիկայով, փորեցին, նորից բերին, հողը լցեցին, հենա նայ ավտոյա գալի ձախից, տես սիգնատան չեն հասնելու։ Ուզած չուզած հետ է արածությունը։ Անօրինական գծանցումները շատ ավելի մեծ ռիսկ են պարունակում։ Նախ մեքենավարը տեղյակ չէ, թե որ պահին ծառ ու թփի, մոտ շինության հետևից դուրս կթռչի հերթական հետիոտնը կամ մեքենան, երկրորդ չկան զգուշացնող ու արգելակող նշաններ, արգելափակոցներ, և վերջապես երրորդ տնայնական միջոցներով սարքվող այս անցումները հեռու են կատարյալ լինելուց, և մեքենան կարող է խափանվել ու մնալ հենց գծերի վրա։ Այդպիսի վիճակ էր նաև Քանաքեռ կայարանի ադմինիստրատիվ տարածքում, որտեղ ապօրինի սարքած նեղլիկ ու անհարմար գծանցումը այս տարի արդեն երկրորդ անգամ է ապամոնտաժվում։ Տեղի բնակիչների անգիտակցաբար գործողությունների պատճառով կառուցվել է գծանց, որը որ առաջի հերթին վտանգ է իրենց կյանքին, երկրորդը շատ մեծ վտանգ է ներկայացնում գնացքի երթևեկության համար։ Այս գծանցը
արդեն երկրորդ անգամ ենք, որ ապամոնտաժում ենք։ Անօրինական գծանցումներն առաջին հայացքից կարող են արդարացված թվալ։ Ամեն օրվա ճանապարհը մարդիկ ուզում են կրճատել, խնայելով ժամանակ ու վառելիք, բայց արդյոք արդարացված է խնայողությունն անվտանգության հաշվին։ Խիստ անհրաժեշտ վայրերում իհարկե կարելի է ստեղծել նոր գծանցումներ, օրինական, կահավորված բոլոր նշաններով ու արգելապատնեշներով, սակայն երբեմն անօրինական գծանցումները սարքվում են օրինականից մի քանի 100 մետրի վրա, ու սա բնավ հասկանալի չէ։ Ասենք, վտանգավորության առումով պակաս չեն նաև օրինական գծանցումները, և պատճառը որոշ վարորդների կարգ ու կանոնին չէ ենթարկվելու անզուսպ մղումն է։ Ավելի առարկայական լինելու համար վերիշենք մի հատված մեր նախորդ հաղորդումից։ Թե որքան կարգազանց են վարորդները գծանց հատելիս, համոզվեցինք ընդամենը կես ժամ գծանցում լինելու ընթացքում։ Ու թեև գծանցը ավտոմատ կարգավորվում էր, բայց հերթապահ Սարիբեկ Ասատրյանն ամեն անգամ անձամբ կանգնում էր մեքենաների առաջ, գոնե իր տեսքով կանխելու կարգազանց վարորդներին։ Իսկ թե ինչ կլինի, եթե մարմնով չփակի մեքենաների մուտքը գծանց, պատասխանեց. Ինչ կլինի, մեքենաներից մտին գնացքի տակ, որովհետև մեր ժողովուրդը… Որեն չեն իմանում, իմանում են է անսում են։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 125-րդ հոդվածը վերնագրված է։ Երկաթուղային գծանցներում տրանսպորտային միջոցների երթևեկության կանոնները վարորդների կողմից խախտելը։ Առաջին կետում ասված է. տրանսպորտային միջոցների վարորդների կողմից երկաթուղային գծերը երկաթուղային գծանցներով չհատելը, երկաթուղային գծանցներով անցնելիս ճանապարհը գնացքին լոկոմոտիվ երկաթուղասայլակ չզիջելը առաջացնում են դուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի 10-նապատիկի չափով։ 5-րդ կետում մասնավորապես նշված է. Հանդիպակաց երթևեկության գոտի դուրս գալով գծանցից առաջ կանգնած տրանսպորտային միջոցները շրջանցելը առաջացնում է դուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի 20-նապատիկի չափով։ Ասել թե նախորդ թողարկումից հետո շատ բան է փոխվել, սխալ կլինի։ Վերջերս էլ նման մի դեպքեր եղել հենց օրինական գծանցի վրա։ Սիս Կայարանի մոտ օրինական անցում ունենք եւ գնացք անցնելու ժամանակ պաս մակնիշի ավտոբուսը ժողովրդով լի շատ հանգարցակի ձևով անցնում է այդ գիծը եւ վթարային իրավիճակ է ստեղծում։ Ուղղակի բարեբախտաբար չի բախվում գնացքի հետ։ Ճիշտ է, շնորհիվ մեր ոստիկանների հետո այդ մեքենան տուգանային հրապարակ վերվեց, պատժվեց, բայց դա ելք չի։ Դուգանքները մի կողմ, պետք է հիշել, որ նման դեպքերում ոչ մի ապա կարգազանց վարորդին չի օգնի, բայց դա դեռ ոչինչ, առավել կարևորը մարդկային կորստի վտանգն է։ Կրկնում ենք, գնացքը չի կարող մեքենայի նման արգելակել ու կանգնել, նույնիսկ վթարային արգելակման դեպքում գնացքը դեռ շարժվում է մոտ 1 կիլոմետր, ու սա զրոյի է հավասարեցնում մեքենավարի կողմից վթարը կանխելու հնարավորությունը։ Օրինական գծանցումների անվտանգությունը բարձրացնելու համար մեքենավարը նույնիսկ առաջարկ ունի։ Այս հարգավորը այս պերեզի վրա մերկու հատ այդ բաներից դնել, որ գան կամանցակ, այդան, որ մեր սիգնալները լսեն։ Մեր ստեղծագործական խումն իջավ Արտաշատում, իսկ մեր գնացքը շարունակեց իր վտանգաշատ ճանապարհը դեպի Արարատ։ Տարածված մի գլխացավանք էլ, որը վտանգում է գնացքների երթևեկությունը, գունավոր մետաղի գողությունն է երկաթուղային վազորդիներից։ Հատկապես տարածված է Կապի Մալուխի գողությունը, ինչը հանգեցնում է լուսացույցների աշխատանքի խախտման, կայարանների միջև կապի կորստին և հետևաբար գնացքների երթևեկման լիարժեք կարգավորման անհնարինությանը։ Այդ մալուխը, որոնք որ իրան գողանում են երկաթ գծի մոտակայքից, այդ մալուխը իրանից իր ոչ մի արժեք չի ներկայացնում, եթե իրանք տանեն հանձնեն այդ մալուխը հանձնման կետերում, 500-ից 1000 դրամ գումար իրանց կվճարեն, բայց դրանով նրանք մեծ վնաս են տալիս երկաթ գծին, նախ եւ առաջ նյութականով, որովհետեւ վերականգնումը դրա ահավոր մեծ գումարների հետ է կապված, եւ երկրորդը ազդում է երկաթ գծի գնացքի անվտանգության երթևեկության պահում։ Հիմա Հայաստանում գնացքի հաճախ չես հանդիպի։ Տարեցները կհիշեն, թե ինչ երկար շարժակազմեր էին երթևեկում։ 5-ից 10 րոպե պիտի սպասեիր, որ մի գնացքն անցներ։ Հիմա հատուկենտ բեռնատարներ են, մեկ էլ 2-3 վագոնով մարդատարներ, բայց անվտանգության հարցերը մնացել են նույնը։ Նույնն է և հարցերը լուծելու հիմնական միջոցը՝ քաղաքացիների տեղեկացվածությունն ու գիտակից մոտեցումը անվտանգության խնդիրներին։